Իսկ կրպակները մտավախություն կա, որ հնարավոր է շուկան եւս Իրանց ձեռն է, ինչ կուզեն, էն էլ կանեն, էլի մեզ են հարցնելու։ Դուք վաճառական եք, հա? Այո։ Իսկ մինչ այդ մեզ քաղաքապետարանից ասացին, որ տնտեսվարողների հետ քննարկումներ են անցկացվել, տեղյակ եք։ Ոչ մի բան չգիտեմ ես, ազիզ ջան։ Մենակ գիտեմ, որ իրանք ոնց ուզում են, նենց շա։ 50 ընտանիք մնաց անգործ։ Ինչ պետք է անեն դրանց։ Անգործ մնացին ժողովուրդը, ապրանքները դրած։ Ասում են, որ երթևեկությանն է խոչընդոտում, խցանումներ է Իրանց ամեն ինչը չի խոչընդոտում, տարածքն է խոչընդոտում։ Թող իրանք իրանց կալվածքները տնան, որտեղ են խոչընդոտում, նոր գան մեզի վնաս տան։ Այսքան ժողովրդի վնաս են տվել, հերիք չի, չեն բավարարվում։ Ոչ մի բանի չի խոչընդոտել։ Թող իրանք իրանց տարածքների, տների մոտի ասֆալտների մասին մտածեն, որ ավելանալով գնում են, ոչ թե գան էս 50 ընտանիքին անհաց թողեն։ Ապրանքներ եղել են կրպակներում տեղի։ Ոնց չի եղել, չէ, դատարկել են տղաները։ Իսկ շուկայի մասով ամեն դեպքում շատ լավ շուկայ է, աշխատում է, տնօրինությունը լավ տնօրինությունն է, ոչ մեկ ռիսկ չունի մտնի ստե։ Դե թող մեկը մտնի, ասի շուկայի մասին, գլուխները մեկ-մեկ ջարդելով դուրս կշփա։ Տարիներ շարունակ այդ խնդիրը եղել է, շուկայի ապամոնտաժման հարցը է դրվում, բայց ժամանակի հարց է։ Ոչ մի անգամ էլ չի եղել, ոչ էլ քանդելու նպատակ ունենք։ Փորձվեն մենակ։ Հարգելի հետևորդներ, տեսաք, թե ինչպես